Սուրբ Բարսեղ Կեսարացին, Քարոս հավատքի մասին։ Աստուծո անունը ընդդար հիշատակելը բարեպաշտություն է։ Աստվածասեր հոգին դրանից երբեք չհագենում, սակայն աստվածայինը բարերով նկարագրելը հանդգնություն է, որովհետև մարդկային մտքի համար այս նյութի իրական արժեքը նույնպես անհասանելի է եվոքեմփ։ Բարձր ընչի արտահայտումը մտքով պատկերացրածը։ Եվ այս պատճառով, եթե մեր միտքը շատ բաներում ցածր է այս նյութի մեծության նկատմամբ, իսկ Ռուսկա Արավել նվաստ է մտքից։ Ապա ինչպես կարող է լրացիուն անդրաժեշտություն չլինել, որպես այսպես ասած, աստվածաբանության այս հրաշքը մեր անպատշաճ արտահայտությունների պատճառով չհայտնվի վտանգավոր իրադրության ամոթ։ Ոստի ճանաչած որ բոլոր բանական էակների մեջ բնութ կամ դրված է աստծուն փառաբանելու ցանկությունը սակայն այն ու ամենայն դիվնրա մասին ըստ արժանվույն խոսելու անկարող են մենք բոլորս բարեպաշտությանն առանձնախնդիր լինելու մեջ դերազնցում ենք միմյանց Սակայն մեզանից ոչ ոք այն աստիճան կուրացած եւ ինքնահրաապուրված չէ, որ իրեն համարի մտահայեծողության ամենաբերին գագաթին հասած մեկը։ Սրան հակառակ ով ինչի մեջ առավել է, ինչպես տեսնում ենք, դրա մեջ էլ առավել է զգում իշտկարությունը։ Այսպեսիներ Աբրահամը, այսպեսիներ նաեւ Մովսեսը երբ նրանք հասան աստուն տեսնելով երանելի վիճակին իհարկե որքան մարդուն կարելի է դեսնել այդ ժամ նրանցից ամեն մեկը առավել եւս խոնարհեցրեց իրեն աբราհամը իրեն անվանեց հող եւ մոխիր իսկ մոսեսը ինքն էր մասին ասաց որ խոսելու մեջ անվարժ եմ եւ ցնդրախոս որովհետև տեսնում էր իր լեզվի տկարությունը, որը անկարող էր ծառայել գիտակցվածի մեծությանը։ Այս պատճառով չէ, որ այժմ ամեն մի լսելիք պատրաստ է աստվածաբանություն լսելու։ Քանի որ այս տեսի օկտակար լսելի նյութերով չի կարող հაგենալ եկեղեցին իրենով հաստատելով ժողովողի խոսքը թե ականջը լսելով չի հագենում։ Ոստե անդրաժեşte հոսել հնարավորության սահմաններում ասելու մասին չասենք թե ինչպեսին է նա ինքն իր մեջ այլ ինչքան որ կարելի է մեզ իր մասին խոսել ասենք քենց են պատճառով որ չեն կարողանում մեរ աչկերով ընդգրկել երկնքի եւ երկրի միջև գտնվող ամբողջ տարածությունը սակայն չեն հրաժարվում այն չափ նայել դրան որքան որ, որ կարողանում են այդպես է եւ այստեղ քիչ ասֆաթի մեջ բարեպաշտություն կբովանդակենք իսկ <Movys> էության ևությանը քզիչ ենք հախտանակը ամեն մի խոսքի նկատմամբ որովհետև եւ հրեշտակային լեզները ինչպեսին էլ որ դրանք լինեն եւ հրեշտակապետականները նույնիսկ ողջ իմանալի բնության այդ միաամորնիավորությամբ չեն կարող արտահայտել անգամ փոքրագույն մասը որ մնաց որ համեմատվի ամբողջի հետ Իսկ դու եթե ցանկանում ես խոսել կամ լսել աստծո մասին, հրաժարվիր քո ամբողջ մարմնից, հրաժարվիր քո մարմնական բոլոր ցանկություններից, թող երկրավորը, թող ծովը, այնպես արա, որ օդը լինի քեզանից ցածը, շորջանցիր արվա եղանակները եւ նրանց բնական օրհտականությունը, շորջանցիր երկրի զարթերը, եթերից վեր կանգնիր, անցիր եւ անտեսիր աստղերը նաև դրանց հրաշալիքները դրանց բարեզարթությունը հասարոյական օգտակարությունը որոնք որ հասցնում են ամբողջին ancir դրանց բարեկարգությունը լուսավորությունը դիրքը շարժումն ու դրանց միջև եղած կապերը կամ տարածությունները մտków այս ամեն անցկացնելով շորթանցելով երկինքն սրանից էլ վեր կանգնելով միայն մտքի մի mass-ով զննից այնտեղ գերեզգությունները վերջքային ձորքերին հրեշտակների ծնծությունը եւ հրեշտակապետների հերամանատարությունը տերությունների փառքը աթորների նախագահությունը զրույցները սկզբնավորությունները իշխանությունները եւ հետեւում ཐողնելով այս ամենը անձնական մտորումներից ներքև ཐողնելով բոլոր արարածներին միտքը վերբարձրացնելով այս ամենի սահմաններից խորհրդաթաց համապատկերած ոստվածային էությունը անշարժ, անսխալական, անփոփոխական, անկիրք, բարձուհասարակ, անбаժանելի, անմերձենալի լույս, անասելի զորություն, անսահման մեթություն Լուսափայլ پارک ցանկալի բարություն, աննկարագրելի գեղեցկություն, որը թեև չափազանց զարմացնում է մեղքով վնասված հոգին, բայց երբեք չի կարող ըստ արժանվույն խոսքերով արտահայտված լինել։ Այստեղ են հայրը, որդին եւ սուրբ հոգին, անարարճագործ ėյություն, տերունական արժանիք, բնական բարություն։ Հայրը ամենինչի ស្կիպնե արարածների գոյության պատճառն ու ապրողների արմատը այստեղից է սերվել կյանքի աղբյուրը իմաստությունն ու զորությունը անտեսանելի աստուծո նույնական պատկերը հորից ծնված ворթի կենթանի խոսք աստվածը եւ աստուծո մոտ նամիշտ ղեղել եւ ոչ թե արարվել եղել է հավիտյաններից առաջ եւ ոչ թե հետեւանք է նկարտումների գերտող եւ ոչ թե կերտված արարիչ եւ ոչ թե արարած այն ամենով է ինչով որ է հայրը որքին ասաց ես եւ հայրը մի ենք ու շադրություն դարձրու այս անznական հակուցիների վրա որքի լինելով հանդերձ նա ունի ողոր բոլոր հատկանիշները հենց ծիրոճ ասվածի համաձայն որն ասաց ամեն ինչ որ հայրն ունի իմնե Որովհետև իրապես Քրիստոս ունի այն ամենը, ինչ որ ունի հայրը, اراքելն ասում է, եւ տեսանք նրա փարքը, նման այն փարքի, որ հայրն է տալիս միածնին՝ լի շնորհով եւ ճշմարտությամբ։ Այսինքն ոչ թե որպես փարք եւ կամ շնորհ են դրվել իրեն հրաշք գործելը, այլ ըստ բնական հարաբերության, որ թիննոյի ողորոստվածության աստիճանակն է։ Որովհետև ընդունելը Արարածների ընդհանուր սեփականությունն ու հատկանիշն է իսկ բնությամբ ունենալ առընց դա հատկե միածնին ωσլիոր պես որդի ըստ բնությամնա տիրապետում է որ ունեցվածքին որպէս միածին միահամուր կերպով ամեն ինչ ունի ինքդ իր մեջ ոչինչ չբաժանելով ուրիշի հետ այս պատճառով հենց միայն որդի անվանումից զորում ենք որ նա որ հետ ունի մեկ բնությամն որքի հրամանով կամ կառկադրությամբ չի ստեղծվել այլ անարգել ցակեց աստվածային էությունըից որը հետ միավորված է ժամանակից դուրս եւ համահավասար է նրան բարեկդրության մեջ հավասարեցնելությամբ եւ ունի նրա հետ միասին 1 ընդհանուր բարք քանի որ ոչ այլ ինչ է եթե ոչ կնիք եւ պատկեր որն իր մեջ ներկայացնում է խորն ամբողջությամբ Իսկ ինչ է լինում այս ամենից հետո։ Տնորինենով Մարդկության փրկությունը, որը ցույց տվեց մարդնապես հայտնվելով մեզ, երբ իրեն կոչում է ուղարկված, ասելով թե հայրն է ուղարկել ինձ, կամ երբ ասում է անկարող եմ ինքս ինձից որևէ բան անելու, կամ էլ պատվեր ստացա եւ նմանատիպ այլ բաներ, այս ամենը նա քեզ ասում է մարդնական կարգավորության վերաբերյալ։ Սակայն այս ամենը թող առիդ չդակես որ միածնեն նսեմացնես որովհետև քոտեկարություններին իջնել հասնելը չպետք է դիտվի զորավորի արժանապատվության նսեմացում սրան հակառակ եույթյունը աստվածակերտ դիտաքցիր իսկ նսեմացնող ասույթները տնտեսության վերաբերող համարիր եթե մենք այս ներկայ խոսքում ցանկանայինք այս տեսի ասույթների վերաբերյալ մանրամասն քննարկել អបអរមិស្ស ஹாமារែល អំពីក្តերពով កណարկវោះ អររកៃមេជ կներក្រավեինք մեր մեծ եւ նույնիսկ անչափ շատ բարացանքը Բայց վերադառնանք մեր մտադրության այսինքն այն բանին որ միտքը երբ այն իវិճակի է ինքն իրեն սրբել մարդնական եւ առរկայական կրքերի ծուսանքություններից ireնից ներքև թողնել յուրաքանչյուր մտապատկերվող արարած Եվ մի որևէ ձկան նման ջրերի խորքից լողա ջրի ամենավերևի մասը դառնա Արարատների մակրոցյան այնտեղ կտեսնի Սուրբ ոգին որտեղ եւ ворթին է եւ հայրը կնկատի որ ոգին նույնպես բնութիամբ եւ էութիամբ իrmեջ ունի ամեն ինչ բարեգթություն արդարություն սրբություն եւ կյանք քանի որ ասված քո բարի հոգին և նորից թե արթար հոգի եւ դարձյալ սուրբ հոգի իսկara կելնասում է կյանք տվող հոգու օրենքը այս ամենը նրա կողմից ձեռք չի բերվել եւ ոչ էլ հետագայում է առաջացել այլ ինչպես կրակից անբաժանելի է նրա ջերմությունը եւ լույսից լուսավորումը այն բիսել հոգուց անբաժանելի է այն որնա սրբագործում է կյանքի տալիս որնա շնորհաբաշխ է եւ արթարություն է այս պատճառով էլ հոգին այնտեղ է երանելի էության մեջ բազմութիան չի համակցում այլ մտահայեծվում է երրորդության մեջ մի ղինութիանք է ավետվում եւ ոչ թե ներգրավում է շատերի զուգակցության որովհետեւ ինչպես հայրն է մեկ այնպես էլ worth-ին եւ սրբոքին իսկ ցարոյ խոկիները յուրաքանչյուր աստիճանն ներկայացնում են մեծ դժվար համբրելի մի բազմություն այս պատճառով նրան մի փնտրի արարածների մեջ ով արարածներից անչափ բարձր սրբացնողին նրանց դասին մի հստացրու ովքեր կարիք ունեն սրբացվելու սուր փոքինն լիացնում է հեշտակերին եւ հեշտակապետերին լուսավորում է զորությունները ամեն ինչ կյանքի է կոչում Հոգին բազումված է բոլոր արարածներին եւ յուրաքանչյուր արարացի կողմից ըստ իր ճափի ընդունելի եւ երբեք չի pakasում բազմաթիվ հաղորդվողների պատճառով։ Չնայած որ նա མենքին էլ bashում է իր շնորհները, սակայն չի ծախսվում եւ սպառվում հաղորդվողների վրա, այլ եւ ընդունողներն են հագենում եւ հոգին չի ախտատանում։ Այսպես սով արևը լուսավորելով մարմինները եւ տարբեր եղանակներով իրեն դրանց հավորտակից ունենալով չի նվազումը ապակասում հաղորդողների բազմությունից այդպես էվ, է հոգինը բոլորին հաղորդելով իր շնորները մնում է անպակաս եւ անմասնատելի այսպես բոլորին լուսավորում է աստված գիտության համար ոչ շնչում է մարգարեներին խելամիտը դարձնում օրենսգետների Կատարյալ եդարցնում քահանաներին, ամրացնում ու հզորացնում է թակավորներին, արթարամիտներին բարեկեցության է բերում, զարթարում է առաքինասերներին, բժշկության ապարկևն է հաղորդում, վերակենդանացնում է մահացածներին, արծակում է բռնադատվածներին եւ worth դգրում օտարներին։ Այս ամենը ի վերус ծնելով է իրագործում եւ շնորհում։ Եթե ընդրում է մի հավատացյալ Մաքսավորի Նրան դարձնում է աղետարանիջ։ Եթե ծգնորսի մեջ է լինում, նրան վերափոխում դարձնում է աստվածաբան։ Եթե գտնում է մեկին, որը հալածում է շղճացողին, նրան վերափոխում դարձնում է լեզուների արաքիալ, հավատքի կարոզող եւ ընդրյալ անոթ։ Սուրբ հոգով են տկարները ամրանում, աղքատները հարստանում։ Նրան ուեն տգետ անկիշտները խոսքով իմաստուններից ավելի իմաստուն դառնում։ Պողոսը դիեֆտակար էր, սակայն Սուրբ Հոգու ներկայությամբ բժշկություններանում։ Պետրոսը նույնպես զգեստավորված էր տկար մարմնով, սակայն նրա մեջ բնակվող Սուրբ Հոգու շնորհով իր այդ մարմնից ընկնող ծվերը բժշկում եւ քշում էր ցավագարների հիվանդությունները։ Պետրոսն ու Հովաննես աղքատ էին, որովհետև ունեին արծաթ ու ոսկի, սակայն մարդկանց առողջությանն ապահկվում, որը ավելի մեծ արժեք ունի, քան բազում ոսկիա դրանները։ Որովհետև ընդամալույծը շատերից ստանալով ոսկիա դրաններ դեռ մնում էր նույն աղքատ վիճակում։ Սակայն երբ Պետրոսից ողորմություն ընդունեց, դա դարեց մուրացկանություն անելը եւ վզը զում էր ինչպես եղջերու եւ օշնաբանում աստծուն Հովանեսն նանտեղյակ էր աշխարի իմաստությունից բայց սուր փոխզորությամբ այնպիսի խոսքերով է ավետում որոնց խորքերը չի կարող դապանցել ոչ մի իմաստություն Սուրբոքին եւ երկընկում է եւ երկիրն է լիացնում նա ամենտեղ ներկա է եւ ոչ մի բանով չի սահմանափակվում Ամբողջությամբ բնակվում է յուրականչյուրի մեջ եւ ամբողջությամբ բնակվում է Աստվածության հետ։ Ոչ թե ծառայելով է ապարքերն երbaşքում, այլ լիարժեք իշխանությամբ է բաժանում այդ ապարքերը, քանի որ ասված թե իշխանությամբ է բաժանում յուրականչյուրին ինչպես որ կամենում է։ Չնայած որ առաքվում է տնորինությամբ, սակայն ցորում է ազատ երկինք նորոյն։ Արդ, եկեք աղոթենք, որպեսզի Սուրբ Հոգին միշտ բնակվի մեր հոգիներում եւ որևէ ժամանակ չթողնի մեզ եւ հեռանա։ Մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհով, որin vaele park եւ իշխանություն հավիտյանս հավիտենից։ Ամեն։